Որովհետև իրականում հենց այդ պահանջը գալիս է ժողովրդի։ Պահանջը պետք է գա Երևանցուց։ Երևանցին պետք է լինի իր սեփական բակի, այգու, մանկապարտեզի դպրոցի տերը, լինի պահանջատեր, եւ մենք ծառայող, եւ մենք կատարող այն նպատակների, որ ձերը դուք մեր առջև դնում եք։ Ես ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորը, որովհետև իրականում հենց այդ պահանջը գալիս է ժողովրդի։ Պահանջը պետք է գա Երևանցուց։ Երևանցին պետք է լինի իր սեփական բակի, այգու, մանկապարտեզի դպրոցի տերը, լինի պահանջատեր, եւ մենք ծառայող, եւ մենք կատարող այն նպատակների, որ ձերը դուք մեր առջև դնում եք։ Ես ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորը։